33 անդամից բաղկացած նախախորհրդարան նախաձեռնության խմբում ընդգրկված են տարբեր մասնագիտությունների տեր անձինք, ովքեր բազմիցս ապացուցել են իրենց անկաշառ լինելը։ Նախախորհրդարան նախաձեռնությունը ներկայացնելիս ասում է նախաձեռնության համակարգող Գարեգին Չուքասյանը. Նոր քաղաքական ստեղծագործական ընթացք է և կապ ունի ավելի անմիջական ժողովրդավարական շարժումների, քաղաքացիական շարժումների ներգրավման հետ, այսինքն մենք այստեղ ներգրավել են քաղաքացիական ակտիվիստներ եւ մտավորականներ, կայացած մարդիկ։ Մենք ցանկանում ենք ստեղծել այլ ընտրանքային խորհրդարան նույնպես ինտերական գործընթացներով, ասում է շարժման ներկայացուցիչն ու նշում, որ նախաձեռնությունն իր առջև դրել է իրականացնելու 3 նպատակ։ Առաջինը Նոր Հայաստանի տեսլականն է, երկրորդը ստեղծել մտավորական քաղաքացիական ճակատ, որը պիտի այդ տեսլականն իրականություն դարձնի, եւ երրորդը նախապատրաստել այլ ընտրանքային ընտրությունների նոր մեխանիզմ։ Ընտրությունների այս համակարգը, որը չի աշխատում, այդ մտահոգությունից ելնելով ենք մենք սկսել այսպիսի նախաձեռնություն, այլընտրանքային խորհրդարան ստեղծելու եւ այլընտրանքային ընտրական գործընթաց ստեղծելու մի process է սա, որը ուրեմն կարելի ասել ժողովրդից մեր այսօրվա ներկայիս վերնախավի կտրվելու պատճառով է առաջացել։ Ընդգրկունը այն մեխանիզմը, որոնք օրինված է, որոնք ոնցով առաջորդում է մեր պետության վերարտադրումը, արդեն ինքնին սպառել է եւ ոչինչ չի տալիս։ Ոչ մի փոփոխությունների չեն կարող հասնել եւ ոչինչի արդյունքում չեն կել հասնում։ Մշակված արդեն հին մեխանիզմներով, որոնց հակադրված կա արդեն ավելի մշակված կեղծիկների մեխանիզմ։ Այսօր մեր երկիրը կանգնած է փակուղու առաջ եւ վերնախավի միակ հետադարձ կապը ժողովրդի հետ մնացել է կաշառքը, ասում են նախախորհրդարանի ներկայացուցիչները։ Ըստ նրան ժողովուրդն օտարվել է վերնախավից եւ կորցրել հավատը վերջինից նկատմամբ։ Ուզում ենք այդ հավատը ետ բերել եւ որ իշխանությունը ծնվի հենց ժողովրդից, ասում են շարժման անդամները։ Մենք տեսնում ենք այդ փտախտը, որ այդ փակ էլիտարական ակումբում տեղի է ունենում, որովհետեւ ընտրասերումը ամեն անգամ ավելի ու ավելի վատ է դառնում, որովհետեւ չի սնվում ժողովրդի արմատից, ոչ մի նորացում չի լինում, հետադարձ կապ չկա ժողովրդի հետ, որից է ձևը։ Այսինքն, այստեղ ժողովրդի ինքնակազմակերպումով պիտի լինի ամբողջ աշխատանքը, մենք պիտի հենց դրանով ենք զբաղված, որ ժողովրդը իր մեջից ծնի նորից ներկայացուցչական իր վերնախավին։ Ընդցած ընտրությունների ժամանակ կարգախոսներ հավատացեք, որ փոխվենք, իսկ արդյոք, եթե իհարկե որոշ մարդիկ հավատացին, որևիցե բան փոխվեց, թե ընտրություններից հետո կատարվեցին այնպիսի երևույթներ, որոնց մասին ինձ թվում է բոլորը գիտեն։ Ինչ վերաբերում է Ընդդիմադիր դաշտի առաջիկա նախագահական ընտրություններին ցուցաբերած դիրքորոշմանը, նախախորհրդարանի ներկայացուցիչները նշեցին, որ եթե խորհրդարանում 30% ձայներ ունեցող ուժը չի մասնակցում ընտրություններին, ուրեմն ամեն ինչ պարզից էլ պարզ է։ Բոլոր մտածող մարդկանց համար սա ոչ թե ընտրություններ են, այլ հերթական նշանակումներ, ասում է Գարեգին Չուքասյանը։ Սարդարապետ շարժման նախաձեռնող խմբի անդամ Ժիրայր Սեֆիլյանը համակարծիք է նախախորհրդարան շարժման ընկերների հետ։ Այս գերծ ընթացքից, այդ գերծ քաղաքական դաշտ կոչեցյալից որևէ ակնկալիք պետք չի ունենալ թրական։ Անդրադառնալով ՀԱԿ-ի դեռևս ծերմպավիճակին, առաջիկա նախագահական ընտրություններին հանդես կգա սեփական տեխնացուով թե ոչ, Ժիրայր Սեֆիլյանը նկատեց, որ ՀԱԿ-ը շարունակում է փնտրտուկները ճահճում։ Այդ ամբողջ արհեստական է, ես կարծում եմ, որ նրանք նոր չէ, որ չգիտեն ինչ անեն, երկար դարիներ արդեն մարդի մեկից հետո նրանք արդեն չգիտեն ինչ անեն։ Վերջում նախախորհրդարանի անդամները փաստեցին, որ իրենք փրկիչներ չեն, այլ պարզապես ցանկանում են համաժողովրդական շարժման միջոցով երկիրը դուրս բերել փակուղուց։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։